Մինչ մեր այսօրվա քննարկումը սկսել է, հիշեցնենք, թե ինչպես ավարտվեց մեր նախորդ քննարկումը։ Հնարավոր համարում եք, որ մինչև խորհրդարանական ընտրություններ կառավարող կոալիցիան կմնա իր ներկայիս ձևաչափով, այո կամ ոչ, պարոն Դավթյան։ Ոչինչ չեմ բացառում։ Ես մտածում եմ, որ կմնա այսպես։ Սակայն այս հարցի պատասխանը ԲՀԿ համագումարից հետո էլ մնաց անորոշ, անգամ այն բանից հետո, երբ հայտնի դարձավ, որ ԲՀԿ-ից այժմ պահանջում են արդեն իսկ հայտարարել նախագահական ընտրություններում Սերժ Սարգսյանին պաշտպանելու մասին։ Տեղի ունեցած զարգացումների մասին զրուցելու ենք Ազատություն ռադիոկայանի տեսակետների Խաչմերուկ հաղորդաշարի այսօրվա հյուրերի՝ Արծրուն Պեպանյանի, Երվանդ Բոզոյանի և Սուրեն Սուրենյանցի հետ։ Երևան, Գագիկ Ծառուկյանը ճիշտ է խոսեց այն մասին, որ Բարգավաճ Հայաստանը այսօր էլ հավատարիմ է կոալիցիոն համաձայնագրի տարին ու ոգուն, սակայն այնուամենայնիվ չխոսեց 2013-ին Սերժ Սարգսյանի թեկնածությունը պաշտպանելու մասին։ Ձեր կարծիքով ի՞նչ արձագանք կամ ի՞նչ հետևանք կունենա սա, կոալիցիան կփլուզվի։ Ես կարծում եմ, որ մենք բոլորս հիշում ենք, որ մի քանի օր առաջ ստեյության կոալիցիան նոր հուշագիր էր առաջարկել ստորագրելու համար, որտեղ նշված էր այդ երկու կետը, փաստացի, որ պետք է 2012 և 2013 թվականի խորհրդարանական և նախագահական ընտրությունները պետք է իրենք միասնական հանդես գան։ Բնականաբար ես որպես քաղաքագետ կանխատեսում էի, որ Բարգավաճ այդպիսի քայլի չի գնա, որովհետև այսօրվա այս խայտառակ իրավիճակը, տնտեսական այս քայքայված վիճակը, Սերժ Սարգսյանի այս խայտառակ ռեյտինգը, ըստ էության ոչ մեկ չի ուզենա այսպիսի վիճակով այս թիմի մեջ մասնակցել։ Ըստ էության Բարգավաճը ճիշտ ստրատեգիա էր ընտրել, ինքը փաստացիորեն շատ անորոշ դիրքորոշում ուներ, ինքը ըստ էության չէր հայտարարում, որ դուրս էր գալի կոալիցիայից, բայց որոշակի դիստանցիա էր պահում իշխանությունից, ինչը բնականաբար նյարդայնացնում էր իշխանություններին, և նրանք ըստ էության լուրջ կասկածներ ունեին, որ մի կարող էր գալ մի պահ, որ թե խորհրդարանական ընտրություններում և թե նախագահական ընտրություններում կարող էր առաջանալ ֆորս մաժոր։ Այս խնդիրը, որպեսզի հանգուցալուծվեր, նրանք ուղղակի նյարդայնացված առաջարկեցին այդ նոր հուշագիրը, և իշխանության տակ աշխատող փորձագետները, լրագրողակայքերը, թերթերը, քաղաքական գործիչները, կուսակցությունները միանգամից գրո տվեցին, որ ըստ էության ամեն ինչ պետք է արվեր, որ Բարգավաճը փաստորեն այդ հոգեբանական ճնշման արդյունքում ինքը գնար այդ զիջումներին, սակայն ես որպես քաղաքագետ հասկանում եմ, որ եթե Բարգավաճը գնար այդպիսի քայլ, ապա ինքը կդառնար Արթուր Բաղդասարյան երկուս։ Բայց Սուրեն, քո կարծիքով որքան երկար թույլ կտան Գագիկ Ծառուկյանին և Բարգավաճ Հայաստան կուսակցությանը պահպանել այս անորոշությունը, քանի որ ակնհայտորեն երևում է, որ փորձ է արվում ամեն գնով մինչև խորհրդարանական ընտրությունները ձեռք բերել նրանց աջակցությունը կամ ստանալ այդ հավաստիացումը, որ միասնաբար են մասնակցում։ Սերժ Սարգսյանի թիմում իսկապես երևի մի քիչ սխալ էին հաշվել, որովհետև թե խարիզմայով, թե հասարակական ռեսուրսով Գագիկ Ծառուկյան, Արթուր Բաղդասարյան չէ, և ակնկալել, որ միանգամից նա պետք է հայտարարել Սերժ Սարգսյանի թեկնածությունը պաշտպանելու մասին, ուղղակի անիմաստ էր։ Բնական է նաև ՀԿԲՀԿ հակասությունը, որովհետև ՀԿ-ն գնում է դեպի մոնոլիթ իշխանության ձևավորման, ՀԿ-ն փորձում է պահպանել իր այսօրվա ազդեցությունը իշխանության ներսում, բայց ես խորապես համոզված եմ, որ այս վիճակը ի վերջո հանգուցալուծում է ստանալու։ Եթե ավելի պատկերավոր ասենք, իշքան նվազի Քոչարյանի գործոնը, որովհետև բոլորս էլ գիտենք, որ ներիշխանական հակասությունների հրարման գործում այդ գործոնը շատ մեծ դեր է խաղում, այնքան խորհրդարանական ընտրություններից հետո հատկապես իշխանությունը կոնսոլիդացվի։ Ես խորապես համոզված եմ, որ խորհրդարանական ընտրությունները միջև լարումը կմեծանա ՊՀԿ-ի և ՀԿ-ի միջև, յուրաքանչյուրը կփորձի ավելի մեծ շահաբաժին ունենալ իշխանություն կոչվող կառավարման համակարգում։ Շատ դժվար կլինի Սերժ Սարգսյանի համար ձևավորել մոնոլիթ իշխանություն, այնուամենայնիվ այսօրվա ստատուս քվոն որոշակի փոփոխություններով կպահպանվի։ Բայց 2013 թվի ենթադրում եմ, որ իշխանությունը անությանը կներկայանա միասնական թեկնածով։ Արդյուն, ձեր մեկնաբանությունը ինչու է փորձում ՀՀԿ-ն զրկել ԲՀԿ-ին մանևրելու հնարավորություններից, կողմնորոշվելու ուստ խորհրդանական ընտրությունների անցկացման որակի, ըստ այդ ընթացքում իշխանությունների համարժեք պահվածքի, ինչու է դրանից ուզում զրկել, չի վստահում, պոտենցիալ վտանգ է տեսնում, թե կառաջարկեք ձեր տարբերակը։
Անկեղծ ասած, երկու կուսակցությունները, որոնց մասին խոսում եք, ինձ համար առանձնակի հետաքրքրություն չեն ներկայացնում, քանի որ իրենք Հայաստանի առաջընթացի հետ կապված գրեթե աղերս չունեն, բիզնես ակումբներ են, ինչ-որ խաղերի մեջ են, և ես իրենց ներքին խոհանոցներով էլ չեմ հետաքրքրվում, ով ուր կգնա, բայց որպես վերլուծաբան ես հետևում եմ, թե ինչ իրադարձություններ հնարավոր է տեղի ունենալ, որից ասենք պետությունը շահի, հանրությունը շահի։ Իմ կարծիքով շահեկան վիճակ կլինի, եթե Սերժ Սարգսյանի ծրագիրը չիրականանա և իշխանությունը ունենա երկու գլուխ, երկու բևեռ լինեն, այդ դեպքում ընդդիմության դերակատարումն էլ կբարձրանանք, ունենանք երեք բևեռանոց քաղաքական դաշտ, և այս դեպքում ալյանսներ մեկը մեկից զգուշանալ շատ ավելի հեշտ կլինի և խաղի կանոններ վերջապես կհաստատվեն։ Իսկ եթե ասենք հանրապետականը հաջողեցնի անի այն ինչ արեց 2007 թվականին, ապա մենք ունենանք երեք բևեռ քաղաքական դաշտ, ընդդիմություն, իշխանություն, և կյանքը ցույց է տվել, որ իշխանությունը կարողանում է առայժմ ընդդիմության հետ վարվել այնպես, ինչպես ցանկանա։ Այնպես որ եթե հանրապետականը այս մարդապայքարում հաղթի, մեր զարգանալու հավանականությունը քիչանա։ Եվ հաջորդ գործոնը, որին ես ուշադրություն եմ դարձնում, դա Սերժ Սարգսյանի իրավիճակն է։ Իմ կարծիքով ինքը ինչքան դժվարին վիճակում լինի, ինքը այնքան հարկադրված կլինի մտածել ինչ-որ քայլեր ձեռնարկել մարդկանց դեպի իր կողմը գրավելու համար, ինչ-որ քայլեր, նշանակումներ, փոփոխություններ և այլ։ Իսկ եթե ասենք ամեն ինչ հաջող լինի իր մոտ, ապա որևէ ձգտում չի առաջանա փոփոխությունների գնալ։ Իսկ թե ինչու է արվում, դա գլխավոր պատճառ իշխանություն պահելն է, այնտեղ ինձանից լավ գիտեն դիրքային պայքար, այսպես ասենք, էլի տարբեր նախագահների ներկանախքին։ Այն ամենից հետո, ինչ որ կատարվեց Խաչատուր Սուքյասյանի հետ, երբ որ նա հայտարարեց ընդդիմության նկատմամբ իր համակրությունների մասին, կարծում եք արդյոք, որ Հայաստանում որևէ խոշոր գործարար ունեցված կունեցող որևէ մեկը կունենա համարձակությունը գնալու ընդդեմ իշխանության ծրագրերի աչքի առնչ ունենալով այն հեռանկարը, որ դրա հետևանքը կարող է լինել տնտեսական, վարչական, տերորը իր շրջապատի նկատմամբ ռեսուրսները կորցնելու հավանականությունը եւ այլն։ Անեմ կարծիքով դուք մի քիչ ինֆորմացիա ունեք, որովհետեւ այսօր ամբողջ Հայաստանի տնտեսական դաշտում գնում է այդպիսի process։ Այսինքն այն, ինչ որ կատարվեց Խաչատուր Սուքեսյանի հետ քաղաքական պատճառներով, այսօր այդպիսի բան total process է գնում գրեթե ամբողջ Հայաստանի տնտեսական դաշտում, ուղղակի քանի որ Խաչատուր Սուքեսյանը ինքը հարում էր ընդդիմությանը, իր մասին բավականին շատ էին խոսում, իր խնդիրները բավականին պրոբլեմատիկ էին դարձել, քանի որ ասենք այ մնացած սուբյեկտները, տնտեսական բիզնեսմենները, քանի որ նրանք ֆորմալի իմաստով որևէ քաղաքական դաշտի չեն պատկանում, այն ինչ որ կատարում են նրանց հանդեպ, ըստ էության դրա գնումը բավականին, այսպես ասած, քողարկված տարբերակ։ Շատ լավ, բայց եթե նույնիսկ այդպես է, այդ պրոցեսը որևէ ձևով մինչև այսօր չի առնչվել Գագիկ Ծառուկյանին, ասածը այն է, որ կարող է առնչվել։ Գիտեք, խնդիրը կանում է նրանում, որ եթե դու հայտարարում ես Պիտասը Դարմես և Արտուր Բադասարյան երկուս, ապա դա ոչ մի երաշխիք չկա, որ քո հետ չեն վերաբերվել այնպես, ինչ որ վերաբերվել են Խաչատուր Սուքյասյանին։ Ես ավելին կարող եմ ասեմ, որ եթե ստեցան դու ավելի այդպեսի նախաձեռնողական պայմանասած քաղաքականություն վարես, ինչպես որ ասենք Սերժ Սարգսյանը վարում էր Գյուլի հանդեպ, ապա այստեղ իշխանությունների պատասխանը կլինի այնպես, ինչպես որ եղավ Էրդողանի պատասխանը Հայաստանին։ Այսինքն, ինչքան դու ավելի զիջողական քաղաքականություն տանես իշխանությունների հանդեպ, լինի դա բիզնեսի դաշտում, թե քաղաքական դաշտում, այնքան ավելի կոշտ պատասխան կստանաս իշխանությունների կողմից։ Այսինքն, այստեղ պետք է ճիշտ հասկանալ, թե ինչ է կատարվում։ Ես կարծում եմ, որ մեր վերլուծական դաշտը պետք է հստակ հասկանա, որ այստեղ չկա լավ և վատ գործիչներ կամ լավ և բարի և չարի բևեռ։ Կա մի վտանգավոր process, որը կոչվում է միտում, խնդիր, մոնոպոլիզացնել ամբողջ քաղաքական և տնտեսական դաշտը։ Այդ մոնոպոլիզացիայի process-ը, որը ես պայմանական կարող եմ ասեմ թուրքմենբաշիզմ, ինչ որ կա ասենք օրինակ Թուրքմենիայում, ինչ որ կա Ադրբեջանում, Ուզբեկստանում, Բելարուսիայում, արդեն նաև բավին ավելի քաղաքակիր ձևով նաև Վրաստանում, ինչու՞ չէ, որտեղ մեր հասարակության մեջ շատ մեծ ինֆորմացիա չկա այդ իմաստով և վերլուծություն էլ չկա։ Այդ process-ը, եթե Հայաստանում հաջողությամբ սակվեց, ապա ես կարծում եմ, որ Հայաստանը որպես պետություն կանգնած կլինի լրջագույն վտանգի առաջ, որտեղ Հայաստանում չկա ոչ գազ և ոչ նատ, և կա վտանգավոր ցունամիներ։ Ես կարծում եմ, որ Խաչատուր Սուքյասյանի օրինակը մի քիչ ադեկվատ չէ ներկայ իրավիճակում, բացատրեմ ինչի։ Հիմա ըստ էության չի գնում պայքար իշխանության դիմության հարթության մեջ չէ։
Այսինքն պայքարը համակարգի ներսում է։ Սերժ Սարգսյանը ժառանգեց մի համակարգ, որը 3 տարվա ընթացքում կարող էր, բայց չբարեփոխեց։ Մնացել է նույն համակարգը, ուղղակի նա փորձում է 100%-անոց վերահսկիչ փաթեթ այդ համակարգի ունենալ իր ձեռքում, ինչպես ժամանակին ունեն Ռոբերտ Քոչարյանը։ Այլ խաղացողները, նույն համակարգի այլ խաղացողները ընդդիմանում են այս սցենարին, փորձում են պահպանել ստատուս քվոն, որպեսզի որոշումների կայացման հարցում ունենան իրենց որոշիչ ձայնը։ Ես կարծում եմ, որ որոշակիորեն կհաջողվի, որովհետև ցավոք սրտի կամ բարեբախտաբար, չգիտեմ, Սերժ Սարգսյանը 3 տարում ապացուցեց, որ ամբողջովին համակարգը տիրապետել չի կարողանում։ Սրա համար բացակայում է և թիմը, սրա համար բացակայում է և կրեատիվ գաղափարները։ Մյուս կողմից ենթադրել, որ Սերժ Սարգսյանի գործոնը շատ կթուլանա, դա էլ չեմ կարող, որովհետև համակարգի ներսում նրան հակադրվող կենտրոնները նույնպես չունեն ոչ թիմային ռեսուրս, ոչ նոր գաղափարներ, այսինքն սա դիրքային պայքար է, Սերժ Սարգսյանը փորձել է որոշակիացնել իր թիմը, համակարգը, և այդ պայքարը գնալու է, որպիսի մենք ունենանք նոր համակարգ, պայմանականորեն նոր համակարգ, որի անունը կլինի արդեն Սերժ Սարգսյանի համակարգ։ Խաչատուր Սուքիասյանի պարագայում շատ կտրուկ անցում տեղի ունեցավ իշխանություն ու դիմություն տիրույթում, այսինքն ինքը անկանխատեսելի քայլ արեց Խաչատուր Սուքիասյանը, որը իշխանության գնահատմամբ կարող էր փոշիացնել ռեսուրսները։ Ուրեմն, իմ կարծիքով Հայաստանում որևէ մի օլիգարխ չի կարող գնալ իշխանությունների դեմ, իշխանական ռեսուրսները բավական են ցանկացածին 5 րոպեում խեղդելու համար, իսկ այստեղ որովհետև պարզ է թիկունքում այլ ուժեր կան, այլ առնչություններ կան։ Ես կուզենայի Սուրենի խոսքին անդրադառնալ։ Եկեք նկատենք, որ մեր 3 նախագահներից միայն Սերժ Սարգսյանն է, որ նախագահ դառնալով ինքը ուրիշի թիմով է սկսել աշխատել։ Տեր Պետրոսյանը սեփականը ուներ, Ռոբերտ Քոչյանը, որ եկավ ՀՀ-ն, դուրս եկավ ամբողջովին իր թիմն էր, Սերժ Սարգսյանը ստիպված է աշխատել ուրիշի թիմով, և այս ժամանակական ընթացքում ինքը իմ կարծիքով փորձում է իր սեփական թիմը ունենալ, և այսօրվա իրադարձություններն էլ մոնոպոլիզացնել իշխանությունը, երևի թե դրա նպատակը ունի, բայց էլի եմ կրկնում, մի կողմից հասկանալի իրեն, որ ուզում է իր թիմը ունենալ, այդ դեպքում որ կարող է իրեն հարց տալ, իսկ ինչու հաջողություն չկա, բայց մյուս կողմից էլ եթե մոնոպոլիզացվի, ապա մենք վերադառնում ենք վերանցյալին, ինչպես եղել է 10-20 տարի առաջ, իշխանություն ընդդիմություն հակադրություն, որը մենք տեսնում ենք, թե ուր է տանում։ Ես ուղղակի ռեպլիկի կարգով ասեմ, որ Արծունի ասած մտքի հետ համաձայն եմ, ուղղակի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ ես նախ համաձայն չեմ այն դիտարկմանը, որ նախագաներից բացի Տեր Պետրոսյանը, ըստ էության մյուս 2 նախագանները քաղաքական թիմ որպես այդպեսին չեն ունեցել։ Քաղաքական թիմի մասին եմ ասում, որը իշխանական համակարգ, որը ենթարկվում է իր, ասենք, իրականացնել որոշակի ծրագիր։ Ուղղակի Սերժ Սարգսյանի մոտ հնտրտուքը հակասական ոչ նպատակային քաղաքականությունը իսկապես հանգեցրել է նրան, որ իշխանության միջին և ստորին օղակներում այդ անորոշությունը բերել է որոշակի վախի, և մարդիկ իսկապես վախենում են, որ նման կտրուկ ելևէջները քաղաքականության տրամագծորեն փոփոխությունները չպաճառը բանվածնում այդ թուրքական հարաբերությունների հարցում կարող է ցնցումներ առաջացնել իշխանության ներսում։ Երևան, ես էլի մի մեջբերում անեմ Գագիկ Ծառուկյանի ելույթից։ Քաղաքական ուժերի միջև առողջ մրցակցությունը, մտքերի տեսակետի ազատ արտահայտումը, բազմակարգությունը, բազմակուսակցությունը անմիջելի ժողովրդական արժեքներ են, որոնք պետք է պահպանել և զարգացնել։ Սա է դեպի ժողովրդավարություն տանող ուղիղ ճանապարհը։ Մենք վստահ ենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունը ունի բավարար քաղաքական կամ առաջկա խորհրդարանական և նախագահական ընտրությունները միջազգային ընդունված չափանիշներին համապատասխան անցկացնելու համար։ Չի աղերսվում Սա Ռոբերտ Քոչարյանի ավելի վաղ արած իր հայտնի հարցազրույցում այն բնման հետ, թե հրամայական է գալիք խորհրդանական ընտրություններին արդար քաղաքական մրցակցության անհրաժեշտությունը։ Երկուստեք չկա արդյոք կանխավարկածը, որ արդեն այսօր դա վտանգված է։ Շատ ճիշտ հարց տվեցիք, ես համաձայն եմ, որ նրանց 2 հայտարարությունները իրար նման են, ես դրա ենթատեքստն եմ ուզում բացեմ, որովհետև կարծում եմ, որ լայն հասարակությանը միգուցե այդքան
հայտնի չէ այդ ենթատեքստը։ Բանն այն է, որ մի քանի օր առաջ Սերժ Սարգսյանը եւ թիմը, իր թիմը առաջարկեց նոր հուշագիր ստորագրել, որտեղ այդ նոր հուշագրի մեջ սևով սպիտակի վրա փաստացին նշած էր, որ նրանք պետք է ստեղծեն մոնոլիթ համակարգ, որտեղ փաստացիորեն պետք է բարգավաճ համակերպվեր, որ գալիք խորհրդարանական ընտրություններում պետք է ինքը համաչափորեն մասնակցեր այդ ընտրություններին, այսինքն փակագծերը բացելով պետք է ինքը ընկալեր առաջ տեղը, պետք է լինի հանրապետականը, այսինքն ըստ էության Սերժ Սարգսյանը առաջարկում էր ստեղծել կանխատեսելի վերարտադրող մոնոպոլ համակարգ, միջդեռ այդ ձեր ասած վերնշած դեմքերը իրենց հայտարարություններով հանդես են գալիս ավելի բաց համակարգով հանդես գալու։ Այսինքն գիտեք, ես ասեմ, ես համաձայն եմ ձեր հետ, որովհետև ցանկացած մարդ, որ նախկինում բազմաթիվ սխալներ է արել, նույնիսկ ասենք բռնատիրական հիմքերի հիմնադիր կարող է լինել, ասենք նույն Լևոն Տեր-Պետրոսյանը իր ժամանակ դժվար էր ասել, որ ինքը ազատ ընտրությունների կողմնակից էր, բայց 2008 թվականին ինքը կողմնակից էր, որ լիներ ազատ ընտրություններ։ Հայաստանում այդպիսի խաղի կանոն կա ցավոք սրտի, եթե մարդը իշխանության մեջ էլ ինքը այլ կարգավիճակով է հանդես գալիս, եթե ինքը իշխանությունից դուրս է գալիս, ինքը այլ կարգավիճակով։ Սակայն քաղաքացիական հասարակությունը այդ պետք է ոչ թե անձերին նայի, այլ սկզբունքներին նայի։ Եթե սկզբունքների իմաստով Տեր-Պետրոսյանի դիրքորոշումները դրական են 2008 թվականին, ապա ես կարծում եմ, որ քաղաքացիական հասարակությունը պետք է աջակցեր դրան։ Նույնը կարելի ասել երկրորդ նախագահին, ու եթե վաղը երրորդ նախագահ դուրս գա եւ ասենք, չգիտեմ, 10 տարի հետո կամ 5 տարի հետո հայտարարի դրական բաներ, ես նույնը պետք է նույն քաղաքացիական պաշտպանի դրա։ Իսկ մենք ճիշտ չենք հասկացել թե Ռոբերտ Քոչեյանին, թե Գագիկ Ծառուկյանին, իրենք որ ասում են արդար ընտրություն, իմ կարծիքով իրենք նկատի ունեն իշխանական դաշտի հետ կապված, այսինքն գնանք ընտրությունների, բայց մեր ձայները ճիշտ հաշվարկենք, ընդդեմությունը մի կողմ, նախորոք որոշված խաղի կանոններով գնանք, ասենք մեկս մյուսի ձայն չկողանա, այստեղ արդար լինի, սա կարող են ինչ-որ համաձայնության գա, բայց ընդհանուր դաշտում մահացու է այդ թեզը, որ իրագործեն, իրենց համար մահացու կլինի, դա հեքիաթի ժամանակ է։ Ես ճիշտ ասած պիտի երկրորդեմ պարոն Պեպանյանին, որովհետև միանշանակ խոսքը գնում է մանավան, եթե Քոչարյանի մասին ենք խոսում, խոսքը գնում է ստատուս քվոյի պահպանման մասին, ինչի մասին ես մեր բանավեճի սկզբում ասեցի, այսինքն ինքը իր հայտնի հարցազրույցով ակնարկում էր, որ ցանկալի է կամ ինքը ամեն ինչ անելու է, որպեսզի պահպանեն այն խաղի կանոնները, որ իր իշխանության օրոք դրվել են, պետք չէ այստեղ այնքան միամիտ լինել, որ կարծել, որ Ռոբերտ Քոչյանը կարող է ազատ մրցակցության ճատակով լինել, ազատ մրցակցության ճատակովությունը կլինի վերջ այն համակարգին, որի վրա կառուցված են այն բոլոր քաղաքական ուժերը, ում մասին այսօր մենք խոսում ենք։ Ես չեմ ասում դա ավտոմատ բերելու են դիմության հաջողության, բայց դա վերջ է տալու այն համակարգին, որոնց մասին այսօր մենք խոսում ենք։ Հետևաբար այստեղ քաղաքական գործիչների ասածը պետք է հաստատ տողատակով հասկանալ, մյուս կողմից իհարկե Երևանի հետ համաձայն եմ, սկզբունքն է կարևորը, ոչ թե այն ինչ թե ով է ասել դա, բայց պետք է հասկանալ, որ այստեղ ներհամակարգային խաղի կանոնների ճակերտավոր, ասենք, արդարության մասին է խոսքը, ոչ թե ունիվերսալ արդարության գաղափարի։ Մի բան ուղղակի կուզեմ ավելացնեմ իմ կոլեգաներին, որոնց շատ հարգում եմ, խնդիրը գիտեք ինչի մեջ է, ես կարծում եմ, որ իմ գոլեգաները, վելուծաբանները պետք է պարզ հասկանան, որ պետական մեքենան, երբ որ սկսում է կեղծել, պետական մեքենան կարող է կեղծել մի կենտրոնի համար, այսինքն եթե դու փաստորեն ասում ես, որ այդ օրենքը ազատ, բայց իմ համար ազատ, այդպիսի բանաձև գոյություն չունի, կներեք, դուք Հայաստանում ապրում եք 20 տարի եւ պետք է լավ հասկանաք, որ Հայաստանում ընտրությունները կարող են կեղծել միմիայն իշխանությունը, իշխանությունից դուրս ստեյության մյուս թիմերի կեղծումը, եթե լինիս գինի, դա այսպես ասած բավականին էական ազդեցություն չի կարող ունենալ, եւ այստեղ ցանկացած մարդ, որ իշխանությունից դուրս է, նա օբյեկտիվորեն շահավետ է, որ լինեն իսկապես ազատ ընտրություններ, դա ակնհայտ աքսիոմա է, սա եթե մենք չենք հասկանում, կներեք, մենք ունենք լուրջ պրոբլեմներ կունենանք, որտեվ դուք վրա ասում եք, թե բանը նա հայտարարում էր, որ ինքը սամարափակ որոշակի իշխանության մեջ լինի այդ ամենը, ինչը վերջում մի հատ փոքրիկ հարց է ընդհանրաց, դուք տեսնում եք արդյոք նշաններ, որ փորձ է արվում օրինաց երկրին հզորացնել, պատրաստել ինչ-որ դերակատարության մասին, այ Հերինե Բիշարյանը ճեպազրույցներում խոսում էր, որ առաջիկայում հայտնի անձինք կհամալրեն Նոյեկի շարքերը, երի նախադեպերը վկայում են, որ նման բաները, այսպես ասած, ինքնաբուխ չեն լինում, չէ՞։ Անկեղծ ասած, ես օրինաց երկրին վերակենդանացնելու որևէ ռացիոնալ շարժ չեմ տեսնում, դա նույնիսկ վատ իմաստով խորհրդանիշ է դարձել, այս հարցում Երևանի հետ հաստատ համաձայն եմ, որովհետև իշխանությունը այսօրվա չունի այնքան ռեսուրս, որպիսի իր դուստր կառույցների համար էլ քաղաքական դիվիդենդ կարողանա ապահովել,
Օրինակ երկրի լավագույն տարբերակում ՀՀԿ անցողի տեղելում կարող են մի քանի տեղտեղ։ Եվ վերջին հարցը։ Ես բան կարող եմ ավելացնեմ Սուրենի ասացին։ Ուրեմն բնականաբար է, որ այս պիտի այդ կառույցը այլևս հնարավոր չէ իսկապես վերակենդանացնել քաղաքական տեխնոլոգիաների համաձայն, ըստ էության օրինակ երկիրը շատ կարևոր է օգտագործել այն բանի համար, որպեսզի բազմաթիվ շրջանակներ, ովքեր որ չեն տեղարվում հանրապետականի ցուցակի մեջ, նրանք ներգրավեն օրինակ երկրի մեջ, որպեսզի հանգարց նրանք պայմանականահեշտ սեփականաշրվել այլ ուժերի կողմից, մասնարկած բարգավաճի։ Վերջին հարցը ամփոփիչ Արծրուն, մենք այս ամեն ինչը քննարկում էինք ելնելով այն կանխադրույթից, այն հիմնավարկածից, այսպես ասած, որ այս ներիշխանական հակասությունները լուրջ են, ոչ ոք չխոսեց այն մասին, իսկ գուցե սրանք իմիտացիա են, գուցե ընտրությունների ընդառաջ այդ երևութականությունը ստեղծելու, թե հակասություն կա եւ ընդդիմադիր ընդրազանգվածի ձայները առավել դեպի ԲՀԿ-ն, բացառում եք այս տարբերակը։ Բացառելը չեմ բացառում, բայց անկեղծ ասած ես որպես վերլուծաբան կուզեմ, որ լուրջ լինեն այդ հակադրությունը։ Եվ որպեսզի ես բացատրեցի, եթե երկու բևեր լինեն, դրանից շահում ենք բոլորս, իսկ եթե խաղը իշխանությունների կողմից, իշխանություններին ասեմ, որ դրանով իրենք էլ չեն շահելու, մենք էլ չենք շահելու, մի 10 տարի հետո նորից այն վիճակի մեջ ենք լինելու։ Կներեք, բայց այդպես ինդիկացիայի մասին խոսում էին օրինակ 96 թվականը խոսում էին, որ ԱԺՄ-ը եւ ՀՀՇ-ի մեջ իմիտացիա կար եւ որ Վազգեն Մանոկյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի ոչ մի տարաձայնություն չկար։ Մինչեւ որ չեղավ այդ 96 թվականը, այդ խոսակցությունը չդադարեցին։ Սա մեր հայկական բնավորության հիվանդությունը իհարկե ներկայացնում, քանի որ մեր ժողովրդը 600 տարուց ավել պետականություն չի ունեցել, իշխանության տրամաբանությունը գլավ չի հասկանում, ինքը մարդկային փոխհարաբերությունները չի տարբերում, ասենք իշխանության տրամաբանությունից։ Դրանալ այդ իմիտացիա մտածողությունը շատ տարածված է Հայաստանում։ Ես չեմ ցանկանում ձեզ հետ վիճել, բայց ուղղակի փոքրիկ հիշեցում, որ 2006-2007-ին էլ ԲՀԿ-ի եւ ՀՀԿ-ի միջեվ այդ փոխադարձ, այսպես ասած, քնքուշ խոսքեր էին ասում, բայց հետո իրանք մի կոալիցիան նորը։ Դա իրականությունը ստիպեց, եթե ուժեղ ընդդիմություն է ձևավորվում, ապա որպեսի առանձին ինչ զոհաբերվել, իրանք հարկադրված են իրոնը։ Սա է։ Իմ կարծիքով էս բայն բնական վիճակ է, բայց եթե իշխանությունը ռեսուրսներ կտի իրավիճակը վերահասկելի դարձնելու, այսինքն այդ հակասությունները թողնելու իր համակարգի ներսում, արդյունքում կստանանք ձեր ասած պատկերը, այսինքն կստացվի, որ իշխանությունը իր քարոշչա մեքենաներով, նաև իր առանձին կուսակցներով կարողացավ ամիսներ շարունակ քաղաքական նորակարգ ձևավորել, որտեղ տեղ չկար ընդդիմության։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկանալի տեսակետների Խաչմերուկում այսօր հանդիպեցին քաղաքագետներ Սուրեն Սուրենյանցը, Երևանդ Բոզոյանը եւ Արծրուն Պեպանյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։